Հեղափոխությունները մշտապես ուղեկցվում են մանիպուլյացիաներով և ամբողջահաճությամբ։ Սկզբում մարդկանց զայրույթը գագաթնակետին հասցնելու, ապա այն նեղմելու և փաղաքշելու համար։ 19-րդ դարի մեծագույն հեղափոխականներից մեկը Ջուզեպե Գարիբալդին, որը ազատ ժամանակ վեպեր էր գրում հիմնականում ընդդեմ կաթոլիկ հոգևորականության դիկտատուրայի կողմնակից էր։ Գարիբալդին հայտարարում էր, տեսնելը, որ կործանումն անխուսափելի է, ինքը պահանջել է դիկտատուրայի հաստատում։ Ese bisignolo di libertio! Non puoi costringerli a seguirti! Non c'è più scampo per noi, lo sai bene! Populism nu manipulatsian hrashaliorin miakharnvel ein hoktemberan hegapokhutsyan entatskum. Finansavorvelov germanakan karavarutyan kogmits hegapokhutsyan arashnort Lenin-e pndum er or arach arachin hamashkharayin paterazma datharesnelu masin, da himnavorelov sotsialistakan gagaparakhosutyan. Avelin, arten Brest-Litovsk-i hashtutyan banakitsutneri zamanak grete vochok cher haskanum Rusastani amenich dashnakitsnerin zichelu իմաստը, սակայն հեղափոխության առաջնորդը պահանջում էր իր դիվանագետներից անվերապահորեն կատարել դաշնակիցների պահանջները։ Ռուսական հեղափոխության առաջնորդ իր կառավարման սկզբնական շրջանում սկսած ծովին արձագանքեց մի քանի ելույթներով, դրանցից մեկում նա կոչ էր անում գյուղացիներին ավելացած ծորենը փոխել անհրաժեշտ ապրանքներով և հիմնել փոքր ձեռնարկություններ, դա հիմնավորելով նրանով, որ մեծ գործարանների վերագործարկման համար անհրաժեշտ ռեսուրսներ պետությունը չունի։ Սակայն սովը դեռևս չհաղթահարած, պետությունը սկսեց կոլեկտիվացման քաղաքականությունը, գյուղացիներից վերցնելով ոչ միայն հողը, այլև ձեռնարկատիրության իրավունքը։ Լսում եմ, սրան նոր եք տանում, ճիշտ այդպես, դել հերում ինգնացեք, տարեք են պատիտակ սատկացրեք, գնա, լսում եմ, տեղը տազատվեց հայք։ Հայաստանի խորհրդայնացումը ևս ուղեկցվեց որոշակի մանիպուլյացիաներով։ Ավելին, դեռևս առաջին հանրապետության տարիներին քարոշչություն իրականացնող բոլշևիկները հատուկ հրահանգավորվում էին որոշակի գործողություններ իրականացնելու համար։ Նրանց առաջնային նպատակներից մեկը հայկական բանակի կազմալությունն էր թուրքական բանակի առաջխաղացման համար։ Դրան հասնելու համար բոլշևիկները դասալքություն էին քարոզում, համոզելով, որ թուրք զինվորն այլևս նախկինը չէ և ոչ մի վտանգ չի ներկայացնում հայ ժողովրդի համար։ Con terrorismo a los terroristas, creemos que realmente seríamos eficaces terroristas. Կուբայի հեղափոխությունը ևս ուղեկցեց մանիպուլյացիաներով և պոպուլիզմով։ Սոցիալիստական գաղափարներով տոգորված Ֆիդել Կաստրոն հայտարարում էր, որ նույնիսկ եթե 82-ի փոխարեն հեղափոխություն սկսելիս ունենար 10 կողմնակից, միևնույնը կհաղթեր, քանի որ ուներ անխախտ հավատ և հստակ ծրագիր։ Համարելով, որ Կուբան ունի սահմանափակ հնարավորություններ ու զարգացման ցածր մակարդակ, սակայն բարձր գիտակցություն ունեցող ժողովուրդ, Ֆիդել Կաստրոն պնդում էր, որ իր երկիրը հոգևոր իմաստով դրախտ է, ու դա է պատճառը, որ կուբացիները նախընտրում են մեռնել դրախտում կան ապրել դժուխքում։ Իսլամ ասկի թումարա ազատի դակ կահավոր դար մեյդան, դա զետ իսլամ գիամ նակունիտ։ 1979 թվականի փետրվարի 1-ին Այաթոլլա Խոմեյնին չարտերային թռիչքով Փարիզից վերադարձավ Թեհրան։ Նա հայտարարում էր, որ Ամերիկան ավելի վատն է Անգլիայից, Անգլիան խորհրդային միությունից, իսկ խորհրդային միությունը առաջին երկուսից։ Ժամանելով Իրան, Խոմեյնին առաջին հերթին ուղևորվեց Թեհրանի հարավում գտնվող գերեզմանոց, որտեղ հրապարակային մերժ էր վարչապետ Բախտիարի համատեղ կառավարություն ձևավորելու առաջարկը։ Խոմեյնին սպառնաց վարչապետին դատաստանով, եթե վերջինս չհեռանա երկրից։ թվականի կակաչների հեղափոխությունից հետո Ղրղստանի նախագահ դարձած Բակիևը, որը մինչ այդ երկրի վարչապետն էր, կոալիցիոն կառավարություն կազմեց ընդդիմադիր ուժերի հետ, ապա մեկ տարի անց հեռացրեց նրանց իշխանությունից, մեղադրելով քաղաքական անկայունություն հրահրելու մեջ։ 2009 թվականի նախագահական ընտրություններում Բակիևը վերընտրվեց, ապա 2010 թվականին մասսայական անկարգությունների արդյունքում զրկվեց իշխանությունից։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյան։